Բարև ձեզ։ Եկել եք Փաշինյանին աջակցելու։ Այո։ Ինչու հենց իրեն։ Ինչու հենց իրեն։ Այսինքն իրենից բացի ումը ռուսամետ ուժերին աջակցենք։ Դե տեսել ենք նրանք ովքեր են, նրանց կառավարության ժամանակ ապրել ենք, տեսել ենք ինչ են արել։ Հիմա էլ ենք տեսնում։ Ես թոշակառու եմ, իմ թոշակները բարձրացել է, ես ձրի դեղ եմ, դեղերից օգտվում եմ։ Խաղաղությունը Կա խաղաղություն։ Այո, այո, իհարկե։ Տեսնում ենք, որ խաղաղ ենք ապրում։ Եվ պատերազմ ենք տեսել, եւ խաղաղություն։ Օրեր առաջ օրինակ Ադրբեջանի պատվիրակություն էր եկել Հայաստան։ Ինչպես եք վերաբերվում այդ հանգամանքին։ Նորմալ, մինչև երբ պետք է մեր մեջ թշնամությունը լինի։ Պետք է գան իրանք էլ։ Այսինքն պատրաստ եք ադրբեջանցիների հետ բարեկամանալու, եղբայրանալու։ Այո, բա ինչքան թշնամաբար կարանք ապրենք։ Խաղաղություն պետք է լինի, թե չէ։ Եթե նրանք էլ մեր նման մտածեն, Իրենք ցանկանում են խաղաղություն։ Դե եթե ստիպված են, իրանք էլ կուզի, ժողովուրդը կուզի, իհարկե, երևի կառավարությունը իրանց մի քիչ չի ուզում, բռնապետ Ալիևը, բայց ժողովուրդը երևի կուզի։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։